Նախորդ հարցի քննարկման ժամանակ, երբ ես ահազանգ հնչեցրեցի, որ Ստեփանակերտը շուրջ 1 շաբաթ է ինչ ջրազրկված է, նիստը նախագահողի մոտ այդ ահազանգը որևէ լարվածություն չառաջացրեց։ Ընդգծում եմ, որևէ լարվածություն չառաջացրեց։ Փոխարենը իմ հետագա խոսքը նրա մոտ չգիտես ինչու լարվածության պատճառ դարձավ։ Սա իմ իջայլոց, իսկ հիմա հարցս։ Երբ 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը ընտրվում էր վարչապետ, նրան հարց հնչեցրեցին, թե երբ են բարձրանալու կենսաթոշակները, եւ նա դա կապեց կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքների հետ։ Դրանից հետո ձեր իշխանությունները թիվ էին հրապարակում 120 միլիոն դոլարի մասին, որ դա պետական բյուջե է վերադարձվել կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքում։ Եվ սա այն դեպքում, երբ օրինական ուժի մեջ մտած դատական որևէ վճիռ չկա։ Տիկին Տիգրանյան, դուք խոսեցիք կենսաթոշակների մասին։ Ձեր իշխանության տարիներին թոշակները բարձրացել են շուրջ 3000 դրամ։ Փոխարենը ձեր թիմը պարգևատրվել է 120 միլիոն դոլարով։ Այսինքն այնքան, որքան որ ըստ ձեզ դուք պետական բյուջե եք վերադարձրել կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքում։ Հարցս հետևյալն է. Երբ եք դադարեցնելու ինքնապարգևատրումների այս մեխանիզմը և երբ են մեր կենսաթոշակառուների թոշակները դառնալու արժանապատիվ։ Իդեպ դուք նաև որպես հեղափոխական իշխանության ձեռքբերում նշեցիք, որ մեր թոշակառուները կարող են անկանխիկ ձևով ստանալ իրենց թոշակները։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր թոշակառուները դեմ չէին լինի կանխիկ ձևով ստանալ իրենց թոշակները, բայց ստանալ այնքան կենսաթոշակ, որքան դուք ձեզ պարգևատրումներ եք բաժանել։ Այս հարցը մի քանի անգամ քննարկվել է տարբեր հարթակներում, տարբեր ամբիոններից տրվել են պատասխաններ պարգևատրումների հետ կապված, բայց քանի որ հարցը բարձրացվում է, ևս մեկ անգամ դրան կանրադառնամ, բայց նախ կենսաթոշակների մասով։ Կենսաթոշակների բարձրացումը ես նշեցի, թե ինչ տոկոսային բարձրացում է տեղի ունեցել, բայց ամենևին չասացի, որ սա այն գերնպատակն էր, որը մենք դրել էինք մեր առջև։ Բնականաբար սա դեռ հեռու է բավարար և արժանապատիվ գոյություն ապահովելու ուրեմն չափից, բայց մեր առաջիկա պլաներում մինչև 25 թվականը մենք ունենք նախանշած, որ այդ կենսաթոշակի կամ նպաստների նվազագույն չափերը պետք է բարձրանան մոտավորապես 40,000-ի չափ։ Ինչ վերաբերում է պարգևատրումներին, դուք գիտեք, որ ցանկացած աշխատող, վերանանք պատգամավոր կամ բարձրաստիճան պաշտոնատար անձ, ցանկացած աշխատողի աշխատավարձը բաղկացած է նրա հիմնական աշխատավարձից, հավելումներից, հավելավճարներից, նաև լավ աշխատանքի դիմաց պարգևատրումներից, երբեմն նաև գործատուները անում են բոնուսներ, դա եթե ինքը ունի նման համակարգ։ Պարգևատրումը հիմնական աշխատավարձ չէ, բայց պարգևատրումները տրվում են լավ աշխատանքի կամ կատարողականի դիմաց։ Եթե ձեր թիմ ասելով նկատի ունեք պատգամավորներին, ապա ձեզ պիտի հիասթափեցնեմ, որ այդ գումարները պատգամավորները շուրջ 1 տարի չեն ստացել։ Որևէ պարգևատրում պատգամավորները չեն ստացել 20 թվականի փետրվար ամսից։ Գործադիր, ուրեմն, մարմնում պարգևատրումներ կան, եղել են և կլինեն որպես պետակահանրային ծառայողներին խրախուսելու, լավ աշխատանքը գնահատելու միջոց։ Եվ որևէ վատ բան չկա լավ արծատրության մեջ։ Եթե մարդը բարեխիղճ է և կատարել է աշխատանքները, նրա կատարողականի գնահատման արդյունքում տրվում է պարգևատրում։ Ուղղակի պարգևատրումը ներկայացնել բացասական երանգով, ես կարծում եմ, որ այնքան էլ ճիշտ չէ, որովհետև գուցե մեկ օր կգա, երբ որ դուք էլ ձեր լավ աշխատանքի համար կստանաք այդ պարգևատրումը, պարգևատրումը և պախարակելի ոչինչ դրանում չկա։ Արձագանք։ Տիկին Տիգրանյան, պարգևատրումները ես չեմ կարծում, որ դուք ստացել եք լավ աշխատանքի համար, որովհետև այդպես համատարած չեմ կարծում, որ բոլորդ լավ եք աշխատել, առավել ևս արդյունքները բոլորն են տեսնում, սա մեկ։ Երկրորդ, կենսաթոշակները նաև կապվում են գների բարձրացման հետ, փաստորեն մարդկանց ստացած միջոցները խժռվում են այդ բարձր գների միջոցով։ Ես ձեզ մի քանի տվյալ նշեմ, օրինակ պաշտոնական տվյալներով սպառողական գների ինդեքսն այս տարվա հուլիսին, նախորդ տարվա հուլիսի համար աճել է 8.2%։ Կոնկրետ սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքի գներն աճել են 13.5%-ով։ Եվ այս ամենը իշխանությունների ցոպ ու շվայտ կյանքի ֆոնին, հա, և մենք տեսնում ենք, որ
պատավատապետության դեմ խոսող իշխանությունը ի վերջո երկիրը վերածել է պատավատապետության եւ ոստիկանապետության։ Ինչպես եք դուք գնահատում ձեր այս խոսքի եւ գործողությունների հակասությունը։ Կարող եք ազգային ժողովի աշխատանքից խնդրել եւ ստանալ տեղեկանք ազգային ժողովում կրճատված ուրեմն ծառայողական մեքենաների թվի վերաբերյալ, իսկ ցոփուշվայտ կյանքի հետ կապված բարի գալուստ ցոփուշվայտ կյանքը։